Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել առ երևույթ փաստական տվյալներ այն մասին, որ զորահավաքային զինծառայողի հայրը համոզելու կամ այլ եղանակով դրդել է առևտրային կազմակերպության ծառայողներ հանդիսացող բժշկական կենտրոնի լաբորատորիայի վարիչին և նույն լաբորատորիայի լաբորանտին, որպեսզի վերջիններս իրենց լիազորությունները օգտագործեն կազմակերպության շահերին հակառակ. 2020 թվականի հոկտեմբերի 22-ին զորահավաքային զինծառայողի անվամբ կազմել են բովանդակությամբ կեղծ փաստաթղթեր առայն, որ իրականացրել են Մուշարում լաբորատոր հետազոտության համար համապատասխան փորձաքնության են ուղարկել փաստացի COVID-19 հիվանդություն ունեցող այլ անձին մուշ, որի արդյունքում 2020 թվականի հոկտեմբերի 23-ին զորահավաքային զինծառայողի անվամբ կազմվել և շրջանառության մեջ է դրվել բովանդակությամբ կեղծ եզրակացություն առայն, որ վերջինիս մոտ իբր հայտնաբերվել է COVID-19 հիվանդություն, որպեսի հանգամանքը հնարավորություն է տվել զորահավաքային զինծառայողին ռազմական դրության պայմաններում ժամանակավորապես դադարեցնի զինվորական ծառայությունը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Իրավունք վերապահող կեղծ փաստաթղթեր կազմելու և օգտագործելու կասկածանքներով ձերբակալվել են ինչպես զորահավաքային զինծառայողը, այնպես էլ հանցագործության օժանդակած բժշկական կենտրոնի ծառայողները։ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է զերծ մնալ տարատեսակ խարդամանքներից։ Հիշեցնում է, որ նկարագրված հանցավոր առարկը դասվում է ծանր հանցագործությունների շարքին, որի համար որպես պատիժ նախատեսված է 5-10 տարի ժամկետով ազատազրկում։ Դա մեկ անգամ ևս ապացուցում է հայկական բանակում տիրող իրավիճակը, զինվորները ծառայությունից խուսափելու համար դիմում են տարբեր միջոցների։ Դա ցույց է տալիս այ զինվորների իրական դեմքը, որովհետև նրանք վախենում են գնալ ռազմաճակատ և կռվել, միևնույն ժամանակ լավ հասկանալով, որ անիմաստ պայքար է մղում և չեն ուզում զոհվել ուրիշի հողի վրա։ Նրանց մայրերը նույնպես դեմ են հանդես գալիս իրենց ավակների Ղարաբաղում ծառայություն ուղարկելու, որովհետև լավ են հասկանում ադրբեջանական բանակեզորությունը և գիտակցում են, որ նրանց ավակները կարող են թնդանոթի միս դառնալ ուրիշի հողում։ Ադրբեջանական բանակի հաղթարշավը շարունակվում է։